Բարև ձեզ, ցանկանում եմ մի քանի հատված կարդալ Հայոց պատմությունը գրքից։ Հայոց պատմություն անկախության տարիներ 1990-ից սկսած մինչև 2024 թվականի մարտ ամիսը, մարտի վերջը։ Ես կարդամ հատվածներ ավելի շատ 2018-ից հետո կատարված պատմությունից, թեև գիտեք, որ կա նաև, ասենք, 2000-ականները, 90-ականները եւ այլն, բայց հիմա կոնկրետ հետաքրքրում է երևի մարդկանց 2018-ից հետո, ուրեմն 2018։ Ու հետո եկավ 2018 թվականի գարունը եւ 2018 թվականի գարունը եկավ դագաղներով։ Սկզբում դրանք ձևական դագաղներ էին եւ պատկերում էին տվյալ ժամանակվա իշխանության անդամների թաղումը, բայց 2020-ի աշունը եկավ իսկական դագաղներով։ Իսկ դրանք մեր զինվորների, երեխաների դագաղներն էին, հազարավոր զինվորների։ Եվ դրանք միայն դագաղներ չէին 2018-ինը, կային սքոց աղկեպսակներ, որոնք կոնկրետ անձի անունով եւ ազգանունով ու նման բաները շպրտում էին մարդկանց պատուհաններից ներս։ Այդ մարդկանց տների եւ շքամուտների առջև դագաղախառն ցույցեր էին անում ու բղավում էին ամեն տեսանկի լուտանքներ, անեծքներ եւ նզովքներ այս մարդկանց, նրանց ծնողների եւ նրանց երեխաների հասցեին։ Եվ այս ամբողջ պորնոկորտությունը եւս մեկ անգամ ապացուցեց, որ այս ժողովուրդն ուղակի հնարել եւ արտասանում է ընտանիք, թասիբ, երեխաներ, մայրություն, սրբություն եւ մյուս բառերը, դրանք երբեք եւ ոչ մի պարագայում արժեք չեն եղել այս հանրության համար, իսկ դագաղ պարացնողների համար առավել եւս, դրանք ընդհանրապես հոգեմարմնական պորնկության, ծնողը շինական ինցեստի ջատագովներ էին։ Ավելի ամփոփ մասեր կան, ավելի կարճացնելով մեր ցուցակը, վերսկսենք սրանից, որ 2018-ի գարնանը հայ ժողովուրդը ցնցած եւ ուրախացավ։ 2020-ի աշնանը զոհվեց 5000-ից ավել մարդ, վիրավորվեց 10-ից 15000 մարդ, անհետ կորան եւ գերեվարվեցին հարյուրավոր մարդիկ։ 2023-ի աշնանը Արցախը հանձնվեց Ադրբեջանին։ Օրինակ, այսպես մի հատ հանգիստ խղճով կարելի է Հայոց պատմության էջերում նշել, որ սկսած անցյալ դարվա կեսերից մինչև 21-րդ դարի առաջին կեսերը հայ արտիստներ, մտավորականներ անվանվող անձանց գերակշռող մասը 1000 հոգուց 98-ը արժանապատվությունից զուրկ կրետիններ էին։ Կրետիններ, այ հենց հիմա, որ հենց հիմա, երբ որ սրանք ամեն մեկը իր թատրոնում, իր ինչ-որ միությունում, թատերական միություն կլինի, դա նկարիչների կլինի, ինչ-որ գրողների միություն, ամեն մեկը միտեղ փակված, ու այս պորնոկորտիները, այս մտավորական արվեստագետ կոչված պորնոկորտիները, գլուխները բարձացնում են միայն այն պահին, երբ որ իրենց շենքին, ասենք գրողների միության շենքին, նկարիչների կամ մյուս շենքին ինչ-որ բան է սպառնում, շենքը ուզում են վերցնել, իրենց ապրելու, իրենց հակելու տեղը։ Անցանք առաջ, ես վերջին հատվածներից կարդամ, մեկնաբանելով, էլի այստեղ գրված է, որ 2020-2024 թվականների կատարված բոլոր չարագործությունները, այդ կատարողները ցանկանում են սղացնել ուրիշների վրա։ Վերջին 6 տարիներն էին, որոնց ընթացքում խեղվեց, անդամահատվեց եւ ջնջվեց մի ամբողջ ծերունդ, կորսվեցին տարածքներ, կորավ Արցախը եւ ամեն ինչ գնում էր այն բանին, որ թշնամին սկսելու է ուղղորդված հարձակումը Հայաստանի Հանրապետության վրա։ Սա 2024 թվականն է։ Այդ 6 տարիների ընթացքում շատերը ջանացին, որ հիշատակված բոլոր դժբախտություններն ու կորուստները վերագրվեն այլոց եւ ծիծաղելին, այն էր ծիծաղելին, որ վերագրել ցանկացողներին թվում էր, թե կարող են անընդհատ կրկնել, թե իբր Արցախը նախկիներն են հանձնել, Արցախը ռուսներն են հանձնել, եւ դա կարող է մնալ պատմության մեջ։ Իրենց կարծիքով պատմության մեջ կարող էր գրվել, որ ասենք 1990 թվականից մինչև 2018 թվականի ՀՀ իշխանավորները հանկարծ զարթնեցին, չունենալով իշխանություն, չունենալով ոչ մի պետական լծակ, բռնեցին ու Արցախը հանձնեցին Ադրբեջանին, նման բան կարող է լինել։ Ահա հնարողներն են, էլի ապուշ, հնարողներն են բոզի տղա։ Իսկ պատմության մեջ գրվեց հետևյալը. 2020-ից 2024 թվականներին հայաստանյան քաղաքական էլիտաները ցանկացան մոլորյալ ու վախեցած հանրությանը համոզել, որ այն ամենն, ինչ եղել է 2020-ից 2024-ը, դա արդեն տեղի է ունեցել 1990-ից և 2018-ը։ Եվ սրանք շալ ծիծաղելի էին, սրանք այս խղճուկները։ Ու վերջին մասից կարդամ, որտեղ խոսվում է, որ ժողովուրդը, որ կատարեց իր ընտրություն 2018 թվականին,
ժողովուրդ կոչված այդ ընտրողները, որոնք վերահաստատեցին իրենց ընտրությունը 2021 թվականին, նրանք չսխալվեցին, նրանք իրենց համար չսխալվեցին, նրանք այդպես էին ուզում, որովհետև այստեղ նշված է, որ Հայաստանի Հանրապետությունում ապրում է ուրիշ ժողովուրդ, ուրիշ մարդիկ են դրանք, ուրիշ ժողովուրդ են, ուրիշ են, դրա համար այստեղ նշված է, իսկ այդ ուրիշ ժողովուրդը, որը 2021 թվին վերահաստատեց իր ընտրությունը, նրան ինչ էր պետք, որ իրեն թալանողները պատժվեն ու ձեռի հետ էլ Արցախը հանձնեն իրենց հանգիստ ապրեն, նրանց այդ էր պետք, նրանց պետք է, որ դա ասեն, ոչ թե անեն, նրանք ականջներով են ապրում, որ տեղի ունենա ուրիշների մասնակցությամբ լայնածավալ պատերազմ, ուրիշների, իրենց չէ, որ ուրիշների 5000-ից ավել զավակները զոհվեն, որ ուրիշների 100,000-ավոր մայրեր մնան առանց բալա, որ ուրիշների 100,000-ավոր բալաներ մնան առանց պապա, որ ուրիշների 100,000-ավոր կանայք այրիանան ու դժբախտանան, որ ուրիշներն ունենան 10,000-ից հասնող հաշման դամներ, որ ուրիշների գյուղերն ու քաղաքները հանձնվեն թշնամուն, որ 100,000-ավոր ուրիշ մարդիկ մնան անտուն, դառնան գաղթական, որ իր կողքին ապրող ուրիշների ապրած յուրաքանչյուր օրը վերածվի նոր պատերազմ սվելու սարսափի, որ առաջանա ամենօրյա շոկ, ակնապ, ցավ, վախ, քաշքշուկ, տնաքանդություն, ավերածություն, հայհոյանք, անեծք ու նզով, որ ինչ որտեղ, ինչ որ ուրիշ Հայաստանի Հանրապետություն կորցնի ինքնուրույնությունը, մյուս բոլոր պետությունների համար դառնա շաշկ ու քար ու հետո դուրս թռչի աշխարհի քաղաքական քարտեզից, ու ոչ ոք էլ չհիշի անկախության տարիների մասին, ոչ ոք չմտաբերի հայոց պատմության մասին, դա իրեն չի վերաբերում, իրենք ուրիշ են, կարևորն այն է, որ նա ունենա իր օփելի մեջ լցնելու գազի փող, կես լիտր ձետ, մի կիլո մակարոն ու շնթրելու տեղ, ու որ այդ շնթրելու տեղի վրա կարող է շուտով ռումբ ընկնել, կամ այդ տեղը, շնթրելու տեղը կարող են հանձնել թշնամուն, դա նրան վերաբերում է այնքանով, որքանով կվերաբերեր, ասենք, մի ուրիշ ժողովրդի, ասենք, որևէ վրացու, ֆրանսիացու կամ թեկուզ իրենց բակի շներին։ Շնորհակալություն։ Հա, ու մի բան էլ ասեմ, քանի որ հարցնում են, այս գիրքը առայժմ գրախանութներում չի վաճառվելու, այն կներկայացվի միայն հանդեսներին, ներկայացումներին, իմ ներկայացումներին, շնորհանդեսի պես միջոցառումներին, մի խոսքով մարդիկ, ովքեր ցանկանան դիտել ներկայացումները իմ սեպտեմբերից սկսած, այն ժամանակ էլ կարող են ձեռք բերել այս գիրքը առայժմ։